Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ուրեմն դաշնակցության մոտ ես դաշնակցության երկիր մեդիայում ես սև ցուցակի մեջ եմ, ինչ մի առիթով դաշնակցությանը մի հատ ինչ-որ վատ բան եմ ասել, դրանից հետո 15-16 թվից էսկոմ ինձ դաշնակցությունը չի հրավիրում իր եթերներին, խնդրեմ, ես դաշնակցությունում ունեմ լավ ընկերներ եւ այլն եւ այլն, գնահատում եմ իր պատմական ներդրումը մեր քաղաքական կյանքի մեջ, բայց ես ուրիշ բան եմ ասում, մի քանի օր առաջ դաշնակցությունը զրկվեց եթերից։ Լավ, քանի անգամ կա դաշնակցության մեջ։ Դեք ես Պարոն Կարստյան, ամեկ պլյուսով այս ժողովրդին բռնաբարեցին 1000 տարի։ Չէ, ես հենց իրանց եմ ասում, հենց իրանց։ Դեսպաններ առավոտը զարթնում էին անլավավիճակում, ամեկ պլյուսը, իհարկե դա չփակ։ Ես հենց իրանց եմ ասում։ Բայց դա ինչի՞ է։ Արժանա ջան, նայեք, դուք ինձ չեք հրավիրել, ես ինձ չի հետաքրքրում։ Ես դա երկիր մեդիան փակել եմ։ Բայց ես բողոքի ձայն եմ բարձացնում երկի հասկանալով, որ երկրում փակվել է անդիմադիր լրատվամիջոց, համապետական սփռումը դադարեցվել է։ Սա ժողովրդավարության, խոսքի ազատության դեմ կոպտագույն ոտնձգություն է, այնտեղ հիմար ինչ ալիք ասես կա մնացել է, իսկ այդ ալիքը փակվել է։ Անկախ նրանից ոնց եք դուք ինձ վերաբերվում, ոնց եմ վերաբերվում ես ձեզ, ես դրա դեմ բողոքի ձա։ Բայց դաշնակցությունը քանի անդամ ունի, դուք քանի գրանցված անդամ ունեք, 4000, 5000, 12000, այդ 12000-ն էլ Հայաստանում պետք է շրջափակեին ՀՌՀ-ի շենքը, ես ինչ այդ կոմիտեն, այն Տիգրան Հակոբյանի շենքը, ու պետք է պահեն շրջափակման մեջ մինչև իրանց կմիանային մյուսները եւ կասեն մեր ինֆորմացիայի ստանալու իրավունք ինչի է կսա։ Լավ, կարելի է այդքան անգրագետ ընդդիմություն լինել, կարելի է այդքան անգրագետ ընդդիմություն լինել, ես չեմ հասկանում։ Ես գիտեմ, որ իշխանությունը այս ժողովրդին արժանի չի, բայց ընդդիմությունն էլ արժանի չի, որտեղ ինչ է նշանակում դրա։ Փակեցին ժողովրդը մեր հանդեպ, ձեր հանդեպ էլ արեցին, հանեք ձեր ժողովրդին, քանի այդ գրանցված դաշնակցական ունեք, 200 հոգի ունեք Երևանում, 200-ին էլ հանեք, բայց դուք երևի 2000-ից ավել ունեք, 4000, չգիտեմ 15000, դուք գաղտնի եք պահում ձեր թիվը, ճիշտ եք անում է ձեր բանի մեջ, ձեր ԳՆՏ-ն էլ տենց է, ես հարգում եմ այդ։ Բայց ինչի դա մատնվեց լռությանին, Աժանան շատ ճիշտ ասեց, ամեկ պլյուսի փակվել է, ինչ բողոքի ալիքը առաջացրեց։ Դաշնակցությանը դրեցինք մի կողմ, ասացի ինչ որ մտածում էի ձեր մասին, որ չի կարելի այդպիսի ընդդիմություն լինել, այտենց քաղաքական պայքար չեմ վարում, այն էլ սենց ահավոր մի պայմաններում, բողոքի բակցիա են բարձրացնում դրա դեմ։ Մենք էլ կգայինք ձեզ կմիանայինք, դուք ինձ արգելա փակել եք, բայց ես կգայի կմիանայինք, որտեղ ես ուզում եմ իմ խոսքի բանը, ինֆորմացիա ստանալու ազատությունը չսահմանափակվի։ Բա հա ոտքի հանեիք, դա չգիտեմ, ձեր մանդատի չմանդատի հարցը չի, հասարակությունը ձեզ ձեն է տվել, չէ՞, այդ հասարակությանը հիմա զրկում են Երևանից դուրս ինֆորմացիա ստանալու իրավունք, բա դա առիթ չի, որպեսզի դուք ողոքի ակցիա կազմակերպեք, ձեր ձայնը բարձրացնեք։ Ես արդեն չգիտեմ, էլի ես չգիտեմ էլ ինչ պիտի անեն, լավ, ժողովրդին է կանթատ մեղադրում, ժողովրդին հենա տարան երեխեքին էլ մոռացվել, իհարկե մոռացությանը մատնելու, իհարկե, հետի իրան գիտեն էլ ոնց են անում, բայց ձեր անձամ ձեզ էլ դուք ինքնապաշտպանության, ինքնապահպանման վնաս չունեք, ես 130 տարի է արդեն քաղաքական դաշնում եք։ Թե եթե մենք երկիրը կործավ, ի՞նչ են գրելու։ Ակնհայտորեն անօրինական կերպով միասին հանձնեց երկիրը, ի՞նչ պիտի գրեն։ Ակնհայտորեն անօրինական կերպով H2-ին փակեցին համապետական եթերը, ոչ մեկը դուրս չեկավ, չէ՞, բողոքի ալիք չբարձրացրեց, H2-ին սպորտ չարեց, դրա համար էլ հիմա դաշնակցությանն էլ զրկեցին համապետակ, հաջորդը այն նրանից էլ են զրկվել, այն հետո դառնալու է ամբողջ կո, առաջ 5-ատ, 6-ատ ալիք կար, որի վրա ես դնում էի, որ ինֆորմացիա ստանայի, արմուզին փակեցին, ոչ մեկ, դե լավ, տենց էլ պետք է ալներ, բա դուք ընդդիմություն եք, բայց ես զրկում են խոսքի իրավունքից, բա դուք ո՞նց եք գնում հանգիստ գնում, արմուզը հանեցին շարքից, աստիկ դե լավ, էդի այն մի թևին կպան, մեջ չկպան, Հայկուսին հանեցին համապետական սփյուռքը, ես մյուս թևի կպան, դե լավ, այն մեր չկպան, այնպես շան հոտարությամբ գիտեն, է շան հոտարությամբ գիտեն, այս ալիքը ուննա, այն ալիքը ուննա, դե թող ինքն էլ դրա դեմ, այտենց չի կարելի, այտենց չի կարելի, դուք դրանով ջուր եք լցնում, այն մարդկանց ջրաղացի, որոնք արդեն 12 հատ ապուշ ալիք ունեն, ու անցնում ես վրայից, սիրտդ խառնում է այդ ալիքների վրա,
Ոնց կարելի է այսքան ապաշնոր լինել, այսքան ապաշնոր ընդդիմություն չի կարող լինել։ Վերկացեք բողոքի ձայն բարձրացրեք, էլ ալիք չկա արդեն։ Այս դուք ժողովրդին մեղադրում եք, բա Սիսիանում, Գորիսում չի լոռում ապրող մարդը, որտեղից ինֆորմացիա ստանա։ Դուք չեք լայավ չեք անում, չեք գնում ձեր ոտով ընդեղ, հիմա արդեն ձեր ալիքներն են փակում։ Ինչքա կարելի է պատասխանատվության զգացումից զերծ մնալ, էլի։ Ոնց կարամ ես որպես մարդ, մի անհատ մարդ, ամբողջ պետական համակարգի դեմ պատերազմ մղեմ, վտանգի դնելով իմ բարօրությունը, իմ բարեկեցությունը դեզ դեմ, դուք հանգիստ ձեր ռեսուրսները ձեր տակ դրած ոչի բան չեք անում, ոնց եք գալու իշխանության, ոնց եք փրկելու երկիրը։ Ոչ մի կերպ, հետո նստած մեկը ակտիվանում է, սկսեն ասել, հարցակ եք, ասել ուրեմը բիզնես շահեր ունի, որ մենացել է Ղարաբաղը, հարա բիզնես շահեր ունենք, որ այդ Կիպրոս։ Էդգար Ղազարյանը գալիս է, սենցա, ինչա, այդքան է իրաչափը, այդ չափով օգտագործեք։ Բիզնես շահերն են գնալ մարզին։ Գալիս է, այսքան է իրաչափը, այդ չափով օգտագործեք։ Չի գնա Արցախ։ Ի վերջո այս ամբողջ ներկապնակից ամեն մեկ իր տեղն ու դերն ունի։ Դու կարողացեք ճիշտ ու որթեք Սասարյա, Նանայա, չեք կարող ամեն ձեր ձեռքի տակ է 18 ուժ ամբողջ երկիր իրաց հետ է։ Ամոչ գիտակից հասածի հիմա ոչ մի բան չեն անում, ոչ մի, ես չեմ հասկանում այդի բոմ բոմ։ Մենք այլ հարց են, հա, տեսեք։ Մենք ձևավորենք քաղաքական շարժում։ Եկեք մենք ձևավորենք, մենք երևի ավելի բանի, բարեք հասկանանք, հեսա տիկին դիվարանին կխնդրենք կմիանա։ Մի հատ ինտելեկտուալների շարժում ձևավորենք, հասկանանք ոնց, որտեղ ակնհայտ բանը չեն անում քաղաքական գիտության, որը իմ ոլորտը չի, բայց տարական պարտադիր բանը չեն անում։ Ինչ է նշանակում ձեզ եթերից զրկեն համապետական սփռման, դուք այդտենց էլ ընդունում եք, ասեք, ժողովուրդ ջան, ձեզ տեղի կասնեմ, ժամը 12-ից հետո էլ չի սփռվել։ Բարև ձեզ։ Տեսեք, նա այսպեսի մի մոտեցում կա, գնահատական կա, ասենք փորձագետներն ասում են, որ սխալ մոտեցում է, երբ որ դու իրեն ասում ես, դու այսպեսին ես, սա ես, դու գնացել ես մարդասպանի, դավաճանի, որ ինքը իր վերանով ասեցա, ես տարավ որպեսզի դավաճան, եւ այս ամեջը երկիրը տվող հանձնողը, երբ որ դու ասում ես, դու իրան նման տականք սրիկա ես մարդասպանից, որտեղ ուժ ես դրել։ Սա պիտի ասել, մյուս տեսակետը, որ պետք չի իրենց ասել, պետք է այսպես ասած ձևեր անել, ոչինչ դու չես հասկացել, արի, ոչինչ բացատրել, արի, չգիտեմ ինչ։ Օրինակ նորը չգիտեմ, լսել եք թե չէ, Շանթա Հարությունյան ասում էր, ոչ, իրենց այդ փախարակման տակ բանը տակ պիտի պահել, ամոթի տակ պահել, հենց այդ նույն բարոյական բանը, որտեղ իրենք բոլոր գծերը անցել են, որտեղ իրենց առաջնորդը ինքը մարդասպան է, դավաճան է, սրիկա տականք է տվել, եւ երբ որ դու գնում ես, այս ամենով անդեր դու ընտրությանը չես հասնակցում, կամ ընտրության իրեն 600,000 մարդ ու իրեն ձայն ես տալի, դու այլևս ի վիճակ ես մարդասպանություն կատարել, դու արդարացնում ես մարդասպանությունը, դու արդարացնում ես դավաճանությունը, պետք է իրենք հանրային փախարակման ենթարկվեն, այլևս նրանց ներումբեկում չկա։ Ճիշտ է, այս կողմը քիչ է, գուցե 5% է դիտակցություն ունեցող, գուցե 10% է, գուցե ավելի քիչ է, չգիտեմ, բայց միևնույն է այս ճանապարհով պետք է ձեր մոտ է։ Ես կողմեմ, նախ ես ընդունում եմ, որ դա ամեն մարդու, մենք խոսացինք ինտելիգենտների մասին, օրինակ ինտելիգենցիայի ամենաբնորոշիչ բանը այն է, որ իրենք փափուկ են, իրենք մեղ մարդիկ են, չէ՞, իր ինտելիգենտները չեն։ Այդ մեկը այսպեսին է, մեկը այնպեսին է, Շանթին ես կողմեմ, եւ Շանթը ճիշտ է անում, որ ասում է, ես եմ սիրում ասել։ Եվ հիշեք, պատմական իրողություններ կան Ֆրանսիայի պես երկրում, կանանց, որոնք որ պարկել էին գերմանացիների տակ, խուզում էին մազերը, մազերը խուզում էին այդ երկրում ու հանում էին փողոցներով կայլացնում էին, ասում էին, այ տեսեք, սա պարկելա մեր թշնամու տակ։ Ես կողմեմ արդարացի հատուցման, հանրային փախարակման, այո, այո, ես իմ ընկերներին մեջից ջնջել եմ, դու ուժ ես տվել, որ 3 օր առաջ մոխրացած 15-ին, դու ուժ ես տվել, որ դա իրականացվի, դու ուժ ես տվել, որ բացի այդ 2 օր հետո ինքը խնջույք կազմակերպի, այդ խնջույքին վայելի ուրախանա դա մարսի, որտեղ դու իրան ուժ ես տվել, եւ դու իրան շարունակում ես ուժ տալ։ Այս են տականքի մասին է խոսքը, որ իրան ընտրելա, որ իրան պահում է, որ իրան պաշտպանում է։ Այո, ես դեմ եմ, որ մենք կիսվենք փոքր ազգ, բայց մենք խնջույք անել եւ վստահ լինել, ոնց որ նոյեմբերի 9-ից հետո շիշ բռնողը, հիշում եք, հարսանիքին էսպես զեղ եւ դոլարները ցանում էին, այդ ամենը 1-2 ամիս հետո ինքը գիտեր ինքը մարսելու է,
Ինքը գիտի իր հետևից գնում են, իրան, որտեղ իրան նման է։ Իրան նման մարսասպանությունը դավաճանում է։ Չմարսելը, երբ որ ինձ ասում են, որ բա, ես էլ մարսեց, ես էլ մարսեց, ես ասում եմ, մի օր ա լինելու է, մի օր ա լինում, իրանք այ տենց մարսում, հետո մի օր չեն մարսում, ու իմ ուղեղը, ես ուղեղով չեմ հասկանում, Աջուրաջան, ես իմ ուղեղը, ես վառ երևակայության տեր մարդ եմ, բայց իմ երևակայությունը ինձ չի բավարարում, որպեսզի ես հասկանամ ինչպիսին ա լինելու պատիժը։ Պատիժը լինելու է այնպիսին, որ մենք ուղղակի բերաններս բաց կմնան, ինչքան ճիշտ է օրինաչափը այս ամենը։ Նաովոր ասել եմ, ես ընդունեցի։ Ես վաղուց ես, վաղուց։ Ինչ շրջապատում չկա այդպիսի մարդ։ Ես հա պաշտպանում, ինչա պաշտպանում, արթանացնում ինչ որ տակ կամ քարի։ Ինչ շրջապատում չկա այդպիսի մարդ։ Ինչ շրջապատում չկան մարդիկ, որ ասում են գցեցին հարիֆի ջեբը, դեսը դեն է, այդ արդեն մեմեր դառած այդ արտահայտությունը, ինչ շրջապատում դες մարդիկ չկան, կամ վախենում են ինձ ասեն։ Վստահ եղեք, որ ինձ փողոցում ամեն անգամ ես հաղորդում ինձ հետո մոտենում են բազմաթիվ մարդիկ, ասում են, մենք ձեզ նայում ենք, ես իրանց ասում եմ, որ նայելը քիչ է, հետևություններ նաև ալի կա, որ ոնց որ Դեմիրճյանն չէ ասել, որ տղան, որ ասել էր Արմեն Խաչատրյանը, որ ասել էր, ես Կարեն Սերոպիչին երազումս տեսնում, ինքը ինձ գալիս է իմ հետ խոսում, ասել էր, որ քո հետ գալիս է խոսում, քիչ ես լսում, հիմա ես ամենն է, մեզ մի լսեք, մեզ մի հետևություններ արեք, եւ որպեսզի մենք այս վիճակից կարողանանք դուրս գալ։ Ես նաև ուզում եմ հասկանալ այդ լկտիության, դուք ասեք բարոյական բաներ կա, որ ասեք լկտիության սահմանագիծը, իրենք որտեղ էսպես վստահ են, որ իրենց նմանները շատ են, ինչպես Շանթը ասեց, հա, իրենց նմանները այդ նույն դավաճաններն ու մարդասպանությունը ողջունողներն են, շատ են եւ կմարսեն, թե ուղղակի իրենց մեջ վաղուց բարոյական արժանապատվային ամեն ինչը իսպար ոչնչացված է, իրենց թվում է իրենց ամեն ինչ կարելի, հետո ինչ 10-ը։ Այո, իրանք Ռուբիկոնը անցել են։ Իրանք Ռուբիկոնը անցել են։ Իրանք աջակիցները քանակ ունեն, ես միշտ հերքել եմ, ասել եմ, չեն կարող ունենալ, ուղեղում չի կարողանալ, այնց ինչ որ քանակ ունեն, բայց այդ ոչ մի բան չի որոշում, ոչ մի բան։ Ես 100 անգամ վերել եմ Ֆիդել Կաստրոյի խոսքերը։ Ինքը ասում է, ես 28 հոգով հեղափոխություն արեցի Կուբայում, բայց ես այդ ժամանակ ջահել էի, եթե այս տարիքում լինեի, արդեն 50 տարիքում էր ասում, 7 հոգին ինձ երիք էր որ անեի հեղափոխություն։ Այդ ամբողջ մասան, որ իրանց տակա, շատ արագ թեկվելու է ու գա այս մյուս զանգվածի, նույնիսկ դիմացնա փորձելու կանգնել, ոչ թե հետևից գնա, ասի միանամ իրան։ Այնքան արագ է քաղաքականությունը, այնպես բանա, որ շատ արագ կորցնելու է ձեր հենարանը, որովհետև ինքը ինտելեկտուալ իմաստով ամենախոցելի խաղն է, որի վրա որ ազդում եք եւ ինչ որ էֆեկտներ եք ստանում։ Վերջանալու է դա, շատ արագ է վերջանալու, մի օրում հլուզվելու է։ Ես շատ շնորհակալ եմ, հատկապես սուրճի համար եմ շնորհակալ, տեսեք, ես որպես պատվավոր հյուրես ակումբում արդեն իրավունք եմ վաստակել ջրից բացի սուրճ ունենալ։ Այո, միշտ շնորհակալություն, մնացեք մեզ հետ մի քանի րոպե, ընդհանրապես մեր հյուրը կլինի Նարինե Դիլբարյանը։